ճշմարտության խոսքին դու կականջ դրես երկինք երկիր արարածներ լուր կացվես ճշմարտության խոսքին դու կականջ դրես հիմա ես խոսքը սիրո ասում ասիմ հիմա ցեք թե ով է նա Mas koska siro asoma sine Imas vekte ovena inch pisine Miak nena kajash marit megastvats Hayra vortin yev sur hokin megatsats Miak nena kajash marit megastvats Այրը որդին և սուր հոգին մեկացած Դի է զերքում նրանը մասուր չեր կար Թակավոր աս թակավոր է եմ իշկար Դի է զերքում նրանը մասուր չեր կար Թակավոր աս թակավոր է եմ իշկար Ամեն գոյեր նրանով են գոյացել Սկսվում էր գոյը և գոյան ասվացել Ամեն գոյեր նրանով են գոյացել Նրանով են ապրել ուշ ձերբերում Եվ նրանով իրենց վախճանը գտնում Ջան, այսօրվա թեման, որ պիտի կիսվեմ, վերնագրել եմ այսպես, նախասանվանված հավիտենական թագավորը։ Մենք գիտենք, երկրի վրա թագավորներ են եկել, գնացել թագավորություններ բազմաթիվ։ Եվ տարբեր կերպերով են նրանք եկել թագավորության, այսպես կարելի ասել։
Բայց կա մի թագավոր, որի մասին ես պիտի խոսեմ, որը հավիտենից էր նախասամանված, դեռևս կարելի ասել սկի երկինք ու երկիր չկար, բայց դա որոշված էր, ստեղծագործությունը չկար, բայց դա Աստծո կողմից որոշված էր։ Եվ պիտի խոսեմ այդ արդար նախասամանության մասին։ Իհարկե, այսօր օրինակ իբր թե ժողովուրդ հավարությունը, ժողովուրդն անդրում թագավորն է, թե պետք է այսօրվա թագավորները թագավորներ չեն, ես ձեզ ասեմ։ Դրանք ժամանակավոր ինչ-որ ղեկավարներ են, պաշտոնակատարներ են հիմնականում, որ այնքան որ թագը ղեկավարում են, իբր թե ժողովրդի մեծամասնության ձայնով եկած ընտրված, բայց դա էլ խաղեր են հիմնականում, այսպես ասեմ։ Եվ այսպես մի հոբանք պիտի կարդամ ձեզ համար Ղուկաս ավետարանից, երբ որ Տեր Իսուս Քրիստոսը ուզում էր ներկայացնել իր թագավոր լինելու մասին և ինչպես պիտի լինի իր թագավորելը, ինքը մի պատմություն պատմեց և այդ պատմությունով սովորեցրեց։ Ղուկաս ավետարան 19-րդ գլուխ 11-ից 27 համարներում այսպես է գրված. Եվ դեռ, որ նրանք այս բաները լսում էին, մի առակ ավելացրեց և ասեց, որովհետև Երուսաղեմը մոտենում են և նրանք կարծում են, թե Աստծո արքայությունը իսկույն հայտնվելի է։ Աշակերտները մտածում են, հենց մտավ Հիսուսը Երուսաղեմ, Տեր Իսուս Քրիստոսը։ Իրանք հավատում են, որ նա Աստծոս խոստացված հավիտենական թագավորն է, մտածում են, հենց մտավ Երուսաղեմ, պիտի սկսի թագավորի, վերջ։ Բայց Տերը մի առակ պատմեց, որ նրանք հասկանան, թե դա ինչպես է իր թագավորելը լինելու։ Ապա ասեց, մի ազնվական գնաց հեռու երկիր, որ թագավորություն առնե իրեն համար և ետ դառնա։ Եվ իր 10 ծառաներին կանչեց, 10 մնաց տվեց նրանց և ասաց նրանց. «Բանեցրեք, մինչև որ գա»։ Բայց նրա քաղաքացիները ատում էին նրան, նրա ետևից պատգամավորներ ուղարկեցին և ասեցին, «Չենք ուզում, որ դա թագավոր է մեզ վրա»։ Եվ եղավ, որ նա թագավորությունն առած ետ դարավ և ասեց, որ կանչեն այն ծառաներին, որոնց տվել էր արծաթ, որ իմանա, թե ով ինչ շահեցավ։ Եվ առաջինը եկավ ու ասեց, «Տեր, քո մնասը շահեց 10 մնաս»։ Եվ նրան ասեց, «Լավ, բարի ծառա, որովհետև քիչումը հավատարիմ եղար, 10 քաղաքի վրա իշխանություն ունեցիր»։ Եվ երկրորդը եկավ ու ասեց, «Տեր, քո մնասը 5 մնաց շահեց»։ Նրան ասեց, «Դու էլ 5 քաղաքի վրա եղիր»։ Եվ ուրիշն էլ եկավ և ասեց, «Տեր, ահա քո մնասը, որ ու արշամակի մեջ պատած պահում էի, որովհետև վախենում էի քեզանից, որովհետև դու խիստ մարդ ես, վեր ես առնում ինչ-որ չես դրել և հնձում ես ինչ-որ չես սերմանել»։ Եվ ասեց նրան, «Քո բերանից դատում եմ քեզ, չար ծառա, գիտեիր, որ ես խիստ մարդ եմ և որ վեր եմ առնում ինչ-որ չեմ դրել և հնձում եմ ինչ-որ չեմ սերմանել, էլ ինչու իմ արծաթը սեղանավորներին չտվիր, որ ես գայի շահով ետ առնեի նրան»։ Եվ այնտեղ կանգնողներին ասաց, «Առեք դրանից մնասը և տվեք 10 մնաս ունեցողին»։ Եվ նրան ասեցին, «Տեր, 10 մնաս ունի»։ Սրա համար ասում եմ ձեզ, թե ամեն ունեցողին կտրվի և չունեցողից ինչ էլ որ ունի, վեր կառնվի։ Իսկ այն իմ թշնամիներին, որ չէին ուզում, որ ես նրանց վրա թագավորեմ, այստեղ բերեք և սպանեցեք իմ առաջին»։ Եվ երբ որ այս բաները ասեց, առաջ գնաց, որ վեր ելնե Երուսաղեմ։ Իհարկե, այս առակից, այս պատմությունից մենք շատ բաներ կարանք վերցնենք, առանձնացնենք, խոսենք, բայց ես հատկապես սրա վրա եմ ուզում ուշադրություն դարձնել։ Ասում եմ, երբ որ ինքը պիտի իր թագավորությունը ստացած այս անձնավորությունը, ասում եմ, պիտի ետ դառնար, առաջ ետ դառնար, ինչ ասում եմ, այդ քաղաքի մարդիկ, որ ատում էին նրան, նրա ետևից պատգամավորներ ուղարկեցին, ասացին, «Չենք ուզում, որ դա թագավորի մեզ վրա»։ Նրանք չէին ուզում, որ թագավորի նրանց վրա։ Բայց արդյունքում ինչ կատարվեց, նրանց ուզել չուզելը տեղ դեր չխաղաց։ Հակառակ, հենց իրենց չուզելու պատճառով, իրենց հակառակվելու պատճառով, իրենք դատապարտվեցին, որովհետև երբ որ Տերը եկավ, մի քանի բան արեց, հաշիվ տեսավ իր ծառաների հետ, ով ինչ է արել, նաև իր թշնամիների հետ։ Ինչ ասեց, ասեց, «Բերեք իմ առջև այն թշնամներին և սպանեք իմ առաջին»։ Նրանք դատաստանի ու դատապարտության մատնվեցին, այսինքն դա անօգուտ հակառակություն էր, չարություն էր, աննազանդություն էր։ Միևնույնը, որոշված էր, որ սա նա լիներ, առել էր թագավորությունը և պիտի թագավորեր։ Ինչ եմ սա ուզում ասում, սա հենց այնպես չէ, այսպես դետալներով Տեր ներկայացրեց, որովհետև իր թագավորության հետ կապված էր, որովհետև Աստված որոշել է Քրիստոսին որպես հավիտենական թագավոր։
Եվ այդ որոշումը կայացրել է ու հաստատել է։ Կա որոշում, կա հրաման, կա երդում, կա նախասամանություն, կարելի ասել մի քանի տեսակ ձևերով հաստատված է, որ Աստծո որդին, Սուրբ Եռամիաստյան մեկ անձը, Հիսուս Քրիստոսը, որ մարդացավ Հիսուս Քրիստոսանով, նա պիտի լինի հավիտենական թագավորը տիեզերքի, համայն տիեզերքի և մարդկության։ Այս բոլոր թագավորությունները, բոլորը պիտի անցնեն, վերանան։ Եվ պիտի լինի Քրիստոսի թագավորություն, Քրիստոսը թագավորների թագավոր, այսպես։ Եվ պիտի նաև է ցուցադրել, որ շատ-շատերը պիտի լինեն, որ պիտի հակառակվեն և պիտի չուզենան, չկամենան, բայց նրանցից կախված չի։ Հիշենք, Աստված ինքնագոհ Աստված է, այսինքն Աստված ամենքին ստեղծել է, բայց ինքը անստեղծ է, և Աստված ինքնիշխան Աստված է, այսինքն նրա իշխանությունը չի բխում որևէ մեկից, նա չի առել իշխանությունը որևէ տեղից, նա պատճառաբանված չի որևէ բանով, և նրա իշխանությունը ինքը իրենից է, այդպես է, բոլոր ինչ որ կան պատճառաբանված են, պատճառ հետևանքային կապով, այս պապով սրանք կան, բայց Աստված առանց պատճառի է, և Աստված ինքնիշխան է, ոչինչ չի կարող ստիպել, որ Աստված, այսպես ասեմ, ստիպված որոշում փոխի, հրաման փոխի, և այլ է, Աստված ինչ որ կամենում է և ինչ որ նախատեսում է, հասնում է դրան, նա ամենակարող Աստված է, և ես փառք եմ տալիս նրան, որովհետև երեկ էլ մի բան թեմայի վրա մտածում է, ասում եմ, փառք ես Տեր, որ դու ես ամենակարող Աստվածը, որտեղ այդ ամենակարող Աստվածը, հիշեք, Սուրբ է, հիշեք, բարի է, արդար է, մաքուր է, այսի շատ կարևոր է, այսինքն նա իր ամենակարողությունը այս չափանիշների, այս որակների մեջ է գործադրում, այս որակներով է գործադրում, ինքը իր ամենակարողություն, տեսնում ես, մարդիկ տեսնում, ինչի վրա եմ օրնակ շատ ժամանակ նեղվել, մարդը իշխանություն է ստացել, կամ փող ունի, կամ շրջապատ ունի, ինչ որ դիրքի է, ասա տեսնում ես, բռնանում է, խեղտում է, սպանում է, սենց ասած մարդկանց, այսինքն սրա կարողությունն ու զորությունը չարաչար է օգտագործվում, սենցները ոնց որ ասած զորություն պետք չունենան, դրա համար եմ ասել, փառք ես Տեր Աստված, որ զորությունը քոնն է, որովհետև դու Սուրբ ու բարի ես, արդար ես, քո բոլոր գործերը, որ մեծ զորությունով են, անսամման զորությունով են, ամենազորությունով են, արդարությունով ու բարությունով են գործադրվում։ Իսկ դրա համար փառք պետք է տանք մեր արարչին, որ սենց արարի չունենք, սենց Աստված ունենք։ Հիսուսի համար էլ, որ ինքը հաստատեց, ինքը որպես թագավոր, ոչ թե ծանոթ բարեկամի հարցեր, ինչպես մարդկանց մեզ կամ զորբայության հարցեր, չէ, հենց իրավունք ու արդարություն կար այստեղ։ Եվ կապված չի, մարդիկ կհակառակվեն, կչարախոսեն, բանակը կազմեն, գլնեն տիրոջ դեմ, ինչ-որ վերջի, ինչպես որչի ժամանակների համար ասում է, չէ, ամբողջ երկիրը պիտի սենց ասած գլոբալիզացիա է ենթարկվի, այսօրվա բառով եմ ասում, պիտի ների գազանի թագավորությունը իր իշխանությունը տարածի կարելի ասել ողջ երկրի վրա, պիտի բոլորին իր առաջին խոնարհեցնել տա, և բոլորին պիտի պատրաստի տիրոջը հակառակվելու, բայց արդյունքում ինչ է լինելու, արդյունքում նրանք դատվելու են բոլոր հակառակվողները, արդյունքը Սուրգիրք ապագան ասում է այդպիսիների, կրակով ծծմբով լիցը պատրաստված է սատանայի համար և նրան հետևողների համար, բայց մինչև որ սատանան ընդեղ կընկնի, հենց այդ ները և իր սուտ մարգարեն, որոնք այդ գործ անում են, նրանք են առաջին կցվողները, այդ կրակով ծծմբով հավիտենական տանջանքի տեղը, այսպես է, և Սաղմոս 2-ից կուզեմ ձեզ համար կարդամ, Սաղմոս 2-ում հենց այդպիսի իրավիճակը նկարագրված, ասում է, ինչու համար են խռովություն անում հեթանոսները և ազգերը ունայն մտածում, երկրի թագավորները վեր են կենում և իշխանները իրար հետ խորհուրդ են անում տիրոջ դեմ և նրա օծյալի դեմ, թե կոտրենք նրա կապանքները և դեն գցենք նրա չվանները մեզանից, երկնքում բնակվողը ծիծաղում է և Տերը ծաղրում է նրանց, այն ժամանակ նա կխոսի նրանց հետ իր բարկությունովը և իր սրտմտությունովը կշփոթեցներ նրանց, ես օծեցի իմ թագավորին իմ Սուրբ Սիոն սարի վրա, կպատմեմ հրամանը, Տերը ասեց ինձ, դու իմ որդին ես, ես այսօր ծնեցի քեզ, խնդրիր ինձանից և ես հեթանոսները քեզ զառանգություն կտամ և երկի ծայրերը քեզ ստացվածք, երկաթե գավազանով կջարդես նրանց և բրուտի ամանի պես կփշրես նրանց, և հիմա ով թագավորներ խոհեմացեք և խրատվեցեք, ով երկրի դատավորներ,
վախով ծառայեցեք Տիրոջը եւ դողալով ցնծացեք, որդին համբյուրեցեք, որ չբարկանա, եւ դուք չկորչեք ճանապարհումը, որտեւ նրա բարկությունը շուտով կվառվի, իրենի այն ամենին, որ նրան են ուսացած։ Տեսնում եք, նկարագրվում է հենց էդի։ Միաբանվել են թագավորներ, իշխանավորներ, հզորները երկրի, Տերուտ իրական սենց ասած իրանց կարծողները երկրի, եւ ասում են, նրա թագավորության չվանները մեր վրայից գցենք։ Այսինքն ապստամբությունն է մեզ ձևավորվում, կազմակերպվում, որ ապստամբեն եւ մերժեն Քրիստոսի երկնքի ծգող թագավորի հավիտենական թագավորությունը։ Իրան գիտեն, որ այդ թագավորությունը կա եւ շուտով Քրիստոս պիտի գա։ Նա, բայց ինչ ասում, ասում է, երկրում բնակվողը ծիծաղում է նրանց վրա, ծաղրում է նրանց։ Տեսեք ինչ խորհուրդներ են մտածել, ինչ են մտածել, դրա համար այդ խորհուրդները հենց սկզբից ասում է բանը, ունայն մտածմունքներ որպես, ունայն խորհուրդներ, հենց առաջի համարն ասում։ Դատարկ, մերկու, սենց ասած, զենք ու զինամթերք են ստեղծել, մարդկության վրա իշխել են, սենց միջոցներ, բաներ, գուցե սենց ասած իշխել ու ստեղծել են, մարդկության վրա իշխում, գիտեն, թե Աստծո հետ էլ կարան, Աստծո թագավորի դեմ են դուս եկել, դրա համար երկնքում բնակվողը ծիծաղում է նրանց վրա։ Այո, ինչ ասում է ստեղ, Աստված ասում է, նայեք ինչ ասում, ձեզ պատմեմ հրամանը, հրաման է եղել, Աստված հրաման է տվել, ու իրա որդին պիտի հավիտենական թագավոր լինի, վերջ, սա պիտի լինի, չենք ասում թշնամի հակառակողներ չեն լինել, լինելու են, բայց դրանց գործը զրո, ոչ մի, ոնց որ ասած, նժար չի շարժելու և Աստծո ծրագիրը իրականանալու է։ Սա ասում եմ նաև նրա համար, որ ովքեր այսօր Քրիստոս անունը լսում են, հակառակությամբ են լցված կամ պատերազմում են, թող իմանան, թող իմանան, որ նրանց հետ կապված Տերը գալու է և դատաստան անել, Տերը միևնույն է, թագավորելու է, դրա համար այստեղ այսպես ասեց, ով երկրի դատավորներ, ով երկրի թագավորներ, խոհեմացեք, խելքներդ, գլուխներդ հավաքեք, այդ ում դեմ եք դուս եկել, Աստծո հրամանով սահմանված թագավորի, եթե Աստված է հրամայել, պիտի լինի, ով կարա Աստծո խոսքի դեմ կանգնի, և նմանապես բոլոր մարդիկ, Եվ ասում է, սուտով պիտի բորբոֆի Տիրոջ բարկությունը, այո, և Սուրբ Գիրքը ներկայացնում է, որ հետ Եփեսացիս առաջի գլուխ, եթե կարդաք 3:12 խոսքեր, ասում է, նախասահմանություն կա, դեռևս ոչինչ չէր ստեղծվեց, երկինք երկիր չկար, մարդկություն չկա, բայց նախասահմանված էր Աստծո կողմից որդին, Քրիստոսը, որպես մարդկության օրհնության, ասենց ասած, անձ, Աստված որոշել է մարդկության վրա թագավոր դնի և այդ թագավորով օրհնի մարդկությանը, այսպես է, ով ինչ կուզի բողոքի, կուզի ազգերը, որոնք իբր թե իրանց համար կուրքեր են ծարել, աստվածներ են ճայել, իրանք ուզում են, որպեսզի այդ ճանապարհով օրհնվեն, այդտեղից իրանց օրհնությունը գա, չի լինելու, ոչ թե մենակ չի լինել, չի էլ կարող էդի լինի, իրական օրհնությունը Աստծուց է, իրական բարիքները Տիրոջից է, երկինք երկիր ստեղծողից է, Եվ Աստված որոշել է, որն է ճանապարը, ընդունես իմ թագավորին կորշնվես, չես ընդունի, զրկված ես հավիտենական զրկանքով, զրկված ես ամեն ինչից, այո, նախասահմանությունով Քրիստոսը որոշվել է, երդումով է որոշվել, եկավ պահ, Աստված իր ծառաներին երդվեց, երդումով հաստատեց, նախ Աբրահամին երդվեց, խոսեց, որ քո զավակով երկրի ազգերը, ժողովուրդները պիտի օրհնվեն, ծննդոս գիրքը կարդացեք, կտեսնեք բազմաթիվ տեղեր, որտեղ Աստված այո երդվում է, որ պիտի զավակ ունենաս և զավակը պիտի օրհնություն լինի բոլոր երկրին, Դավիթին երդվեց Աստված, որ արդեն այդ զավակը Աբրամի զավակ Դավթի, չէ, Աբրամի որդի Դավթի, որդի Հիսուս Քրիստոսի ավետանը, այսպես է, չէ, սկսում ավետաններից մեկը, հիշում եք, այո, Դավթին երդվեց արդեն, որ այդ զավակը պիտի լինի հավիտենական թագավոր, պիտի ժառանգի Դավթի, որովհետև նա մարդկային կողմից Դավթի սերունդից էր Հիսուսը, որ եկավ մարմին ստացավ, Դավթի սերունդից, նա պիտի Դավթի աթոռը ժառանգի և նրա թագավորությանը վերջ չի լինել, նա հավիտյանը թագավորելու, ոչ թե մարդկային թագավորության նման մի քանի տասնամյակ և վերջ, չէ, պես չի լինելու, անմա հավիտենական թագավոր և թագավորություն։ Եվ դա գրված ունա Գործ Կառաքելոցը, հիշեցնեմ, հին ուխտի չկարդամ ձեզ համար, Գործ Կառաքելոց 2-րդ գլուխ 30 խոսքում ասում է,
Պողոսն է ներկայացրեց քարոզի ժամանակ Պետրոսը։ Իսկ որովհետև մարգար էր, այսինքն Դավիթը մարգար էր, եւ գիտեր, որ Աստված երդումով երդվավ նրան, որ նրա երանքի պտղից մարմնի կողմանից հարուցան է Քրիստոսին նրա աթոռի վրա նստեցնելու համար։ Տեսնում եք, այո, Աստված նրան երդվեց, որ պիտի այդ թագավորը հասնի, եւ դուք լավ գիտեք, շատերը տեղյակ եք, երդման ուսուցում ունենք, եթե մի բան երդումով է հաստատում, դա պայմանական չի, խոստումը պայմանական է, եթե կա մեջը, խոստումի մեջ, այսինքն պայման կա, եթե այս պայմանը դու կատարես, Աստված իրա խոստումը կիրականացնի քո կյանքում, եթե չկատարես, չի խոստացել, բայց եթե դու քո պայմանը չես կատարում, Աստված չի կատարում դա, եթե հավատաս, ինչ կփրկվես, բայց եթե չհավատաս, ինչ չի, որ Աստված պատրաստել է փրկությունը, բայց եթե այդ պայմանը դու չկատարես, խոստումի, դու չես փրկվի, բայց երդումի մեջ պայման չկա, երդումը անկախ է դիմացինից, մարդկանցից, շրջապատից, երևույթից, իրավիճակից, ժամանակներից, անկախ է, Աստված ասեց, վերջացավ, դա պիտի լինի, փառք ասում, և երդումի խոսքով Իսուսը հաստատվեց որպես թագավոր, հավիտենական թագավոր, և նաև ինչ է Սաղմոսը կարդացինք, ստեղ ասում է, հրաման, Աստուծո հրաման դուրս եկավ, դու ինձ որդին ես, ես քեզ ծնեցի, և դու ժառանգություն է ստանալու ամբողջ ազգերն ու մարդկությունը հեթանոսներին, թագավորել ես նրանց վրա, հավիտյանս հավիտենից, փառք ասում։ Իհարկե, գուցե ոմանք ասել, լավ, ինչպես հետաքրքիր է, միտեղ Սուրբ Գրքում կա, Հռոմեացի 9-րդ գլխում, Պողոսը երբ որ խոսում է կորուստ գնացողների մասին, փրկվողների մասին, մեկ էլ բան է, այսպիսի մի իրավիճակ է գալիս, ոնց որ ինքը իր խոսքի այդ զրույցի մեջ, որ գուցե ոմանք բողոքեն, ես կասեն, են կասեն, խի է կորուստը սամանվել, Աստված խի է կորուստը նաև ուղարկում բան, այդպես կբողոքեն, Պողոսը այս հետաքրքիր մի պատասխան է տալիս, ասում է, կարա չէ Աստված հենց էլ նաև պատասխան է, դա դու ով ես, ով մարդ, որ մի հատ էլ քեզ պիտի բացատրություն տամ, միթե ասում է, ամանը, բրուտի, կավի ամանը, կասա կավին, բրուտագործին, կասի խես ընձի է սենց պատրաստ է, ինքնա բրուտագործը, իրակ ձերքին ամեն իշխանություն, իրանք ինքի ոնց կուզենա կանի, քույժ գործնա, իմ աստեղ մեկը, եթե բացատրություն պահանջի, խի պտի աստովորդին լինի, խի պտի Քրիստոսը լինի այդ հավիտենական թագավորը, դո դու ով ես, ով մարդ, ստեղծագործություն, բայց իհարկե իրականության մեջ չի թողնում այդ վիճակի մեջ Աստված, որ թեպետ կարա հենց այդպես ասի, ասի հենց տենց է, ես եմ ստեղծել երկինք ու երկինքը ամեն ինչը իմնա, ես էլ տենց եմ որոշում, դու ով ես, որ պետք իմ այդ վիճես, մի բանի մեջ մասնակցել ես կամ մի բան քոննա, որ իրավունքով պահանջես, բայց տենց չի ասում Տերը, Սուրբ Գիրքը ներկայացնում է անգամ հիմքեր ու պատճառներ, որ ինչու պիտի Քրիստոսը լինի, ուշադրություն դարձեք, երբ որ ներկայացնում ենք հավիտենական թագավոր, նշանակում է մեծը, թագավորը դա մեծն է, ամենաբարձր պարգևի, պաշտոնի, դիրքի, իշխանության մեջ գտնվողը, Սուրբ Գիրքը ներկայացնում է Աստծո արդար չափանիշները, թե երկինքի արքայության մեջ ով կարող է մեծ կոչվել, ով է մեծը, երբ որ այդ չափանիշներին նայում, մեզ այդ չափանիշները ու չափանիշները ճիշտ են ու արդար չափանիշներն, հենց ընեշ չեն չափանիշները, և այդ արդար չափանիշներով տեսնում ես, այդ չափանիշին բավարարող ամենամեծ, հենց ասած, անձը, բարձրը, պիտի Քրիստոսը լինի, հենց թեկուս Փիլիպեցից 2-րդ գլուխ 5-ից 11-րդ խոսքերը, որ կարդում ենք, այնտեղ չափանիշը բերվում է խոնարվելը, որքան որ մարդը, հենց ասած, բարձրից ավելի ցածրանա և խոնարվի, այնքան Աստված նրան պիտի բարձրացնի, և Փիլիպեցից 2-րդ գլխում 5-ից 11 խոսքերը դուք շատ եք կարդացել, բայց ես կուզեմ մի փոքր հիշեցնեմ նորից ձեզ, որ այսպես ասում, ձեր ամեն մեկը թող մտածե, որ էր Քրիստոս Հիսուսումը, տեսեք հիմա ինչն է, որն էր Քրիստոսի մեջ, որ այդպիսի միտք մենք ունենանք, որ Աստծո կերպարանքում լինելով հափշտակություն չհամարեց Աստծուն հավասար լինել, այլ իր անձը ունայնացրեց, և ծառայի կերպարանք առնելով մարդկանց նման լինելով և կերպարանքում մարդի պես գտնվելով իրեն խոնարհեցրեց և հնազանդ եղավ մինչև հիմա և այն էլ խաչիմա, նրա համար Աստված շատ բարձրացրեց նրան և նրան մի անուն շնորեց, որ ամեն անունից ավելի բարձր է, որ Հիսուսի անունով կրկնվի ամեն ծունկ երկնավորների, երկրավորների և երկրի տակ լինողների և ամեն լեզու դավանե, թե Հիսուս Քրիստոսը Տեր է հոր Աստծո փառքի համար, ուշադրություն դարձեցիք,
իրա շատ խոնը որ այսպես է քանի որ շատ խոնարվեց Աստծո առաջին դրա համար պիտի նա շատ բարձրանա որքան շատ խոնարվել այնքան շատ բարձրանալ որքան շատ իշնի ուղիղ համատականություն ասենց ասած կառուտ հաստատվում որքան շատ է իջնում այդ չափով էլ պիտի շատ երկնքում նա բարձր լինի եւ քանի որ Քրիստոսից առավել մարդկության մեջ կամ ստեղծագործության մեջ Քրիստոսից ավելի խոնարհվող չգտնվեց հետաբար Քրիստոսից բարձր մեկը պետք է լինի երկնքի արքայության դրա համար ասում եմ մի անուն տրվեց որ ամեն անունից բարձր է եւ այդ անունի առաջին պետք է մնացածները խոնարհվեն ծունկ ծռեն մնացածները ցած մնացած բոլոր անունները պիտի ցածր լինեն այսինքն իրավունք հարթար է որ Հիսուսը պիտի բարձր լինի Աստծո թագավորության մեջ որտեւ Աստծո համար նա խոնարհվեց ամենաշատը Աստծո առաջին Ռուկաս ավետարանում 24-ից 30 հատվածը որ կարդում ենք, այնտեղ էլ ասում է մի վեճ եղավ այդ բանի մեջ, կարամ հիշեցնեմ, Ռուկաս 22-ի 22-րդ գլուխ 24-րդ խոսքից 30 խոսքը։ Եվ նրանց միջում մի վեճ է եղավ, թե իրենցից ով պիտի մեծը համարվի, եւ նա ասաց նրանց. Ազգերի թագավորները տիրապետում են նրանց վրա եւ նրանց վրա իշխանություն անողները բարերարներ են կոչվում։ Բայց դուք ոչ այսպես, այլ ձեր միջի մեծը թող փոքրագույնի պես լինի եւ առաջնորդը ծառայողի պես։ Որտեւ ով է մեծը, սեղան նստողը թե ծառայողը, չէ՞ որ սեղան նստողը, բայց ես ձեր միջում ծառայողի պես եմ։ Իսկ դուք որ միշտ ինձ հետ կենում եք իմ փորձությունում եւ ես ուխտում եմ ձեզ թագավորություն, ինչպես իմ հայրն էլ ինձ թագավորություն ուխտեց, որ ուտեք եւ խմեք իմ սեղանի վրա եւ իմ արքայությունում եւ աթոռների վրա նստեք Իսրայելի 12 ցեղերին դատաստան անելու։ Տեսեք, հետաքրքիր է։ Այդ վեճը էս էր, ով է մեծ լինելու երկնքի արքայության մեջ, Տերը ասաց երկրի վրա ինչ որ կա, դրա այդպես չի։ Ազգերի վրա թագավորները, իշխանավորները, հարուստները, ասենց ասած շատերի վրա իշխում են։ Նա այսօր մեծ օրինակ դուք տեսնում եք երկրի վրա, ով շատ ծառաներ ունի, կարելի ասել։ Ում առաջին շատերն են վազում, ծառայում, ով շատերի վրա է տիրում, իշխում, տիրապետում, տիրում են, իշխում են, շահագործում են, աշխատում են, հարստանում են, իշխանություն են, ասենց ասած ձեռբերում ու բարձրանում, հերիք չի, այդն էլ բարերար են կոչվում, ասում է հետաքրքիր է, չէ՞։ Համ շահագործող են, համ բարերար են կոչվում, չեն ծառայում, այդ ծառայեցնում են, բայց բարերար են կոչվում, երկրի վրայի բարերարներին նայեք։ Բայց ինչ ասում Տերը, ասում է երկնքի արքայության մեջ այդպես չի, հլի իմ օրինակին նայեք, ասում է սեղան նստողն է մեծ, թե սեղանին ծառայություն անողը, սպասարկողը։ Դե բնական է նստողը, չէ՞, բայց ասում եմ ես ձեր մեջ ինչ եղա, ծառայի նման եղա, սպասարկողի նման եղա, այսպես։ Եվ ասում է հետաքրքիր է, հայրը ինձ ուխտել է թագավորություն, հենց դրա համար է ուխտել թագավորություն, հենց դրա համար է թագավորություն տվել իր որդուն, որ թագավորի, որովհետև նա մի ամենքին ասենց ասած առավել ծառայություն արեց։ Հիսուս Քրիստոսի գործը ողջ մարդկության համար եղավ, բոլոր ժամանակների մարդկության համար, այն էլ ինչ ծառայություն Տերը մեր համար արեց է, տես նոր կարդացինք, երկինքը թողեց, փառքը թողեց, եկավ այդ անպատվության, անարգությունը քաշեց, մեր մեղքերի համար մեռավ ու հարություն առավ, եւ այլը։ Սս բան ոչ մեկ չի արել, սս ծառայություն ոչ մեկ չի կատարել, այս մասշտաբի, այս խորությամբ, այս մեծությամբ, առաջի մարդուց սկսած մինչև վերջի մարդու համար արեց։ Շատերն են ծառայություններ արել մարդկության համար, բայց այսպիսի ծառայություն ոչ մեկ չի արել։ Հետաբար երկինքի արքայության մեջ ամենամեծը պիտի լինի, ամենաշատ ծառայություն արածը, հետաբար Քրիստոս, ուրիշ ոչ մեկ։ Դրան ասում են, հայրը ինձ ուխտեց ինչ թագավորություն։ Այո։ Այսպես է։ Կամ մեկ ուրիշտեղ հետաքրքիր է, երբ որ Մաթեոս 5-րդ գլուխն են կարդում, որը լեռան քարոզն էր, այստեղ այսպիսի չափանիշ դրվեց, 5:17-ից կարդամ, ասում է՝ «Մի կարծեք, թե ես եկա օրենքը կամ մարգարեները քանդելու, ես չեկա քանդելու, այլ կատարելու, որտեղ ճշմարիտ ասում են ձեզ, մինչև որ երկինքը երկիրը սանսկենան, օրենքից մի կետ կամ մի պստիկ նշանագիր չի անցնի, մինչև որ բոլորը չկատարվի»։ Արտով որ այս ամենափոքր պատվիրաններից մեկը քանդե եւ մարդկանց այսպես սովորեցնի, նա փոքրագույնը կոչվի երկինքի արքայությունում, բայց նա որ կանե եւ կսովորեցնի, նա մեծ կոչվի երկինքի արքայությունում։ Այսինքն շատություն դարձեցիք, ով մեծ կոչվի, ով ամբողջությամբ ամեն բաներում ցենց մեծ կլինի, փոքր կլինի պատվիրանները, բոլոր պատվիրանները կանե եւ այդպես էլ ինձ ճշմարտությամբ կսովորեցնի։ Մենք գիտենք Քրիստոսը
միակ մարդն էր, որ երբեք չմեղանչեց։ Ինչպես ինքը ասաց, ես չեմ եկել քանդելու այս օրենքը, ասես մի ստորակետ էլ չեմ փոխել, այն ստորակետն էլ, որ դրած նշանակություն ունի, որտեղ ստորակետով պիտի բաժանումը լինի նախադասությունների, ուրեմն այդտեղ հենց դա ես կատարելու եմ։ Եվ Տերը ամբողջությամբ կատարեց, Տերը ոչ թե արդարություն ձեռք բերեց, այլ արդարությունը նրա բացահայտվեց, հռչակվեց, որովհետև նա արդար էր իր գործերով, դատողություններով, խոսքերով, ամեն ինչում։ Հետաբար հենց այս չափանշի համատը նա երկինքի արքայության մեծը պիտի լինի։ Նորից եմ ասում, Աստված կարար ասել, ես եմ դրել, դուք ով եք, որ բան եք անում։ Իմ դրածնա, հնազանդվեք, կորցնվեք, չեք հնազանդվի, դատվելու եք, վերջ։ Սենց կարար ասել, բայց նաև սենց ասած այս բաներով բացատրությունները, որ կան, մեզ հնարավորություն է տալիս, որ հասկանանք, Աստծո ընտրությունը ճիշտ է, արդար է, Աստված իրոք Սուրբ Աստված է, որ հավիտենական թագավոր ընտրել է իր որդուն, Հիսուս Քրիստոսին։ Տերը օրհնի ձեզ, ժողովուրդյան, որ դուք էլ ձեզ համար ընտրեք, որովհետև եթե Աստված է, պիտի կատարվի։ Երանի այն մարդում, որ հիմա այս ժամանակների մեջ Քրիստոսին ընտրում է իրեն թագավոր, սա նշանակում է խոնարհվում է, իր մեղքերը խոստովանելով թողնում է մեղքի կյանքը, դառնում է դեպի Քրիստոսը և նրան նազանդվում է ամեն խոսքի մեջ, ամեն հրամանի, ամեն պատվիրանի մեջ, որ Տերը տվել է, ամեն նազանդությունով։ Տերը օրհնի, որ իրոք թագավորական նազանդություն լինի։ Ինչ եմ ասում, որտեղ այսօր շատերը փրկիչ են ընդունում Հիսուսին, բայց իրանց կյանքին նայում ես, Հիսուսը թագավոր չի։ Իրանց խելքով, իրենց հասկացողությունով, իրանց ուզածով էլի ապրում են, բայց անունները հավատացել, անունները Քրիստոսին ընդունած են։ Այդպես պիտի չլինի։ Էսի սիմվոլիկ բան չի, որ ասում են Քրիստոսին թագավոր ընդունեք։ Մարդիկ խոսացել են, այն օրը մի հատ ռուսերեն բան եմ, կինո եմ նայում, խոսում է հետ ասում է նիվիլի կազմից, այսինքն հանկարծ հրաման չտաս ինձի գլուխս կտրեն, թագավորի հետ է էլի խոսում, այսինքն վախենում է, որ թագավորը կարողանա սխալ բառ հիմա խոսա թագավորի հետ, անգամ եթե թույլատրի թագավոր, չթույլատրի թագավորը իր հետ խոսել, ու ինքը խոսա, կարող է, այո, իր գլուխը կտրեն, դրա ասում է նիվիլի կազմից։ Այո, մեր Հիսուս Տերը այն թագավորն է, ճիշտ է, մեզ սիրում է, բարեկամ է, մոտիկ է, հարազատ է, անգամ ընկերության նման է, բայց մեկ է, թագավոր է, նրա հրամաններից պիտի դողանք և պիտի կատարենք։ Հենց այսպես պիտի թագավորի պատիվ տանք, ոչ թե անունը դնենք թագավոր, բայց թագավորի պատիվ չտանք։ Այսօրվա թագավորների նման չնայեք հանգարծա, որ իբր թե թագավորներ են։ Իրանք են ստեղծել իրավիճակը, որ իրանց ծաղր են, ձեռ առնեն, քննադատեն, ինչ ասես չասեն։ Իրանք են ստեղծել, չկարծեք միամիտա։ Իբր թե դեմոկրատիա, բայց ուզում են ժողովուրդ փչացնեն։ Ժողովուրդը թող հայի անպատի մեղանչի։ Ատենց, բայց դիոշ խոսքի մեջ ասում է թագավոր, դες բան չանես, հիշում եք թագավորի հետ կապված։ Ուզում ասում է հանկարծ այսօրվա թագավորների բանով չտակ, էլի չափանշով։ Սուրբ գրքի հրամանի խոսքի համեմատ ամենան վախով երկյուղացնով պաշտենք, երկրպակենք և սպասենք մեր թագավորին, որ շուտով պիտի գա, փառք Տիրոջը, փառք Հիսուս Քրիստոսին, փառք Աստուն իր հավիտենական թագավորի համար, աղոթք անենք։